Կառավարությունը որոշել է օժանդակել նախագահի գլխավոր խորհրդական Արամ Ղարիբյանին Արմյանսկի ուրաժայընկերությունը ԱԱՀ-ից 3 տարով ազատելով։ Արդյոք այստեղ մի քանի փաստային օրենք է խախտվում եւ պարոն Ղարիբյանը լինելով հանրային ծառայող խախտում է հանրային ծառայության մասին օրենքը, քանի որ ունի բիզնես, բացի այդ էլ կառավարությունը փաստորեն առավելություն է տալիս նրան։ Շատ բարի։ Ուրեմն նախ եւ չգիտեմ ձեր հարցը համընկավ թե չէ, այն օրենքը, որով այդ արտոնությունը ստելվում են, այդ օրենքի հեղինակը ես եմ։ Չգիտեմ դուք գիտեիք թե չէ։ Եվ այո, շարունակ օրենքի մեջ փոփոխություն կատարելու։ Նախ մի երկու խոսք այդ օրենքի մասին։ Խոսքը գնում է նրա մասին, ոչ թե որոշման նախագծի, այլ օրենքի։ Հիմա ես մի փոքր պարզաբանում տամ, որպեսզի դες պարզենի։ 2009 թվականից մարտի վերջից գործում է մի օրենք, որի հեղինակը եղել է կառավարությունը, առայն որ որպեսզի խթանեն, ուրեմն արտադրության կազմակերպում եւ արտահանման միտվածը քաղաքականությունը, արտաբերական 300 միլիոն դրամից ավելի բիզնես ծրագրի համար ներգրվող հումք նյութերը, մեքենասարքավորումները եւ բիզնեսի համար անհրաժեշտ մյուս միջոցների համար հետաձգեն ավելացված արժեքի հարկի վճարումը 3 տարով։ Ուշադրություն դարձրեք, դա ընդունվել է 2009 թվականի մարտի վերջերին, սակայն օրենքի նախագիծը պատրաստ էր 9-ի հունվար փետրվար ամիսների, երբ որ կուրսը փոխարժեքի 1 դոլարը 307 դրամ էր, այսինքն խոսքը գնում էր 1 միլիոն դոլարի ներգրման մասին, սա մեծ դիվ էր համապատասխան այն ժամանակվա։ Եվ այդ օրենքը օրենքով սահմանվում էր, որ կոնկրետ արդեն, երբ որ այդ արտոնությունը տալիս են տվյալ հանդեսվող սուբյեկտին, այդ իրավունքը վերապահված էր կառավարությանը, այսինքն օրենքը օրենք, բայց կոնկրետ կիրառումը վերապահված է կառավարությանը, կառավարությունը նիստ է անում, քննարկում է, որոշում է՝ տալ արտոնությունը, ձեզ թե չտա։ Եվ դա բավականին, եթե չեմ սխալվում, միջև 13 թվականի սկիզբը այդ արտոնության կիրառման արդյունքում մոտավորապես 150 միլիարդ դրամի ներդրումներ էր կատարվել Հայաստանում եւ ձևավորվել էին մոտ 8-9000 աշխատատեղ էր նոր։ Այսինքն ինքը դրական էֆեկտ ուներ։ Հետո ես այս 1 տարի առաջ ձեռնարկեցի այդ օրենքի նախագծի մեջ փոփոխություն, քանի որ դուրսը փոխվել էր, դարձել է 410-20 դրամ, այսինքն այդ 1 միլիոնը իջել է, հիմա եթե հաշվենք 300 միլիոնը, կլներ մոտավորապես մի 700,000 դոլարի կարգի ներկրում։ Ես առաջարկեցի փոփոխություն եւ 300 միլիոնը իջեցինք 200 միլիոնի։ Հա, 300 միլիոնը չեմ, այդ փոփոխության հեղինակը ես եմ, եւ օրենքը ընդունվեց եւ գործում է, ուրեմն այս տարվա սկզբներից, ավելին կառավարության ծրագրում գրված է եւ մեր առաջարկով, որ ինքը հետո պետք է իջի նաեւ 100 միլիոն միջև։ Այսինքն մենք ներգրավենք այդ արտոնությունների շեմ մեջ նաեւ միջին բիզնեսը նաեւ, փոքրից միջին, հա։ Հիմա կոնկրետ սա օրենքի յուրության մասին։ Կոնկրետ ես այդ դեպքին այդ մանրամասն ծանոթ չեմ, բայց կարդացել եմ մամուլում, առաջին մասով որ հանրային ծառայողը պատգամավորը պետք է բիզնես չունենա, դա հստակ է, բայց ինքը կարող է լինել բաժնետեր, սեփականատեր, այսինքն լինել սեփականատեր, լինել բաժնետեր, մի բան է, զբաղվել բիզնեսով մեկ այլ բան է, հա։ Հիմա տվյալ դեպքում ես չեմ կարծում, որ ձեր նշված անձնավորությունը ինքը անձամբ կառավարման հարցերով այդ բիզնեսից զբաղվում է, էստեղ չեմ, բայց չեմ կարծում։ Եվ երկրորդ, ինչու են տվել, թե չեն տվել, շատ բանը, եթե ինքը այնպեսի մի սեգմենտ է գրանում հատված շուկային, որ ինքը իրեն այդ արտոնություն տալը մենաշնորային է դարձնում, ես դեմ կլնեմ դրան։ Եթե ինքը դարձնում է դրա արդյունքում, այդ արտոնության կիրառման արդյունքում մենաշնորային։ Իսկ եթե ինքը որևէ մենաշնորի խնդիր չկա կամ խիստ օլիգոպոլիա չէ, այսինքն 2-3 սուբյեկտ չէ, այսինքն հա, հասկանալի է, ես կողմ եմ։ Հիմա տվյալ դեպքում ես չգիտեմ, չեմ կարծում, թե նա Արմյանսկի ուրաժայ մենաշնոր է Հայաստանի Հանրապետությունը։ Ինձ թվում է այդպիսի տարբեր ուրեմն ձեռնարկություններ կան, եւ այս առումով պետք է շուկայի կոնկրետ սուբյեկտներին նաեւ նոր վերջնական եզրակացություն անել։ Սա է պատասխանը։